Ողջույն աղջիկներս, բարի գալուստ նոր վլոգ, մեր մոտ առավոտ շուտ է և վլոգը համարում ենք սկսված։ Ինչպես եք։ Ինչ է։ Արա, էլի ինչ է։ Ասա, тебе Дед Мороз прислал. Ազի։ Էդ ինձ համար են եկալ է, 155 ռուբլի։ Որ այդ քափը քաշենք, հա։ Бутылка, էսի։ Ապելսին, Ապելսին։ Йогурт, Для нас. Да, банան, այդ է մանդարին, Мандарин мой любимый. Банան, Банан тоже мой любимый. Йо, это, вот, սենց это լիմոնելինները ու սիրոպները։ Сироп, да. Արա, А прос- Արսենից տանում ենք հերթական ստուգումներին։ Արդեն քանի օր է անցել, 3 օր է անցել։ Տեսնեն արդեն կազդուրում է թե ոչ։ Համեմատած մնացած օրերի, այսօր կարծես թե ավելի լավ է։ Երևի մի 2 օր հետո արդեն նոր ազատ կարող է գնալ մանկապարտեզ, բայց վաղը իր ծնունդն է։ Եթե այսօր լավ լինի, սպրավկա կվերցնեմ, վաղը նվերներով կգնա մանկապարտեզ, կամ եթե վաղը տենց տեսնեմ լավ չի, երկուշաբթի նոր կուղարկեմ իր նվերներով, որպեսզի տանի իր ընկերներին հյուրասիրի, հա Արսեն։ Արսեն, հələ մի հատ ինձ նայ։ Ո՞նց ես։ Լավ է։ Լավ է, այն ժամանակ որ ասում ենք ոնց ես, ասում ենք լավ չէ։ Հիմա արդեն լավ է։ Մեր մոտ ահավոր ձմեռ է, հələ նայեք։ Նորից ձյուն է գալիս։ Ճանապարհները մաքրվում, բացվում, այս ընթացքում լիքը ավարիաներ ա եղել, հատկապես մեր գյուղում նույնպես։ Դա հենց ավարիա է լինում, ասում է պոլիցիա է գալիս։ Գալիս է, տանը ծառներն ինչ սիրուն է։ Մոռոս։ Հա, բալես, հա ջան։ Հա, բալես, հենց ավարիա է լինում, արդեն գալիս են, որպեսզի տեսնեն մեքենաներն ինչ վիճակում են, վայ, այն օրը Ստավրոպոլից գալիս էինք, երկու մեքենա այնպես են նյարդտվել, որ այն մեքենան չկար։ Մի խոսքով, տենց սիրուններս գնանք, պետք է գնամ գնումների, դե բնականաբար տղայիս ծնունդն է, այսինքն մեր տղայի։ Պետք է պատրաստվենք, ես ամեն ինչ այս ընթացքում արեցի։ Հայ ջան, ստեղ էլ են եկել։ Ինչ не будет։ Մաշինա ես ուզում, երեկ նվեր առանք։ Ասում է, խի ես փոքր մաշինա առել նվեր, ես պուլտով էի ուզում էքսկավատոր։ Հա։ Հա, բալես, ավարիա։ Իրիկուն հետս կռիվ էր անում, ես քեզ չեմ սիրեմ, խի ես փոքր մեքենա առել, պուլտով առնել, էքսկավատոր առնել, ես դրանցից չեմ ուզում։ 770 ռուբլի տվեցինք այդ 5 հատ խաղալիքին, այն մեծերից չկար պուլտով։ Մի խոսքով, սիրուններս, Այդպես։ Տղայիս տորթը պետք է թխեմ, օ, մոռացել էի։ Մեր տեսնեմ որտեղ տենց հատուկ սենց փուչիկներ կա, որ սիրուն զարդարեմ։ Մի խոսքով գլուխս խառն է, հարգելիներս, գնացինք։ Գնանք տեսնենք ինչ կասեն ու արդեն ընթացքը ցույց կտա ինչպես ենք օրը սկսում, վերջացնում, արդեն սկսել ենք հիվանդանոց գնալ գալով, վերջում տեսնենք ինչպես է ավարտվում։ Միսը պետք է հանենք հետ գա, սունկը տեսակ ընտիր սունկեր են վերցրել, որպեսզի խորոված անենք։ Բան սետքի մեջ տնենք։ Հա, ձկան։ Սիրուններս Արսենին տարա, ստուգեցին, ասեցին ամեն ինչ նորմալ է, կարա վաղն էլ գնամ մանկապարտեզ, քանի որ վաղի ծնունդն է, հիմա պետք է գնանք գնումներ կատարենք, արդեն համ դպրոց մանկապարտեզ ուղարկենք, համ էլ ծնունդը նշենք։ Այսօր տորթ եմ թխելու, տորթի ընթացքը ցույց կտամ, քանի որ արդեն քանի վլոգ այսպես, ոչ թե վլոգ, այլ քանի տորթերը այսպես թխում եմ, հա, շատ են հարցնում Աննա ջան, ինչքան ձու ես ավելացնում, Աննա ջան, ինչքան շաքարավազ, ինչպես ես թխում, որպես լավ է բարձրանում, ամեն ինչ մանրամասն կներկայացնեմ այս վլոգում, կամ էլ առանձին բաղադրատոմս կնկարահանեմ, որ ավելի պարզ լինի, հասանելի լինի ձեզ, եթե կցանկանաք իհարկե։ Այսինքն կնկարահանեմ, գիտեմ, որ հարցերը շատ ա լինում, ինչպես ես այսպես, հա, սիրուն սարքում, բա, այդ ամեն ինչը մանրամասն ձեզ ցույց կտամ։ Տորթը լինելու ա կապույտ, տղես կապույտ տորթ ա ուզում, մեծ տորթ ա ուզում, հիմա չգիտեմ ինչպես զարդարեմ, մտածում եմ ինչ անեմ, ինչ չանեմ, ինչպես անեմ, որ իր դուրը գա, համ էլ սիրուն ստացվի։ Այդպես, տղու տորթերը սարքելը ավելի դժվար է, քան աղջիկեքին, աղջիկեքինը դե արդեն են վաֆլե թղթերը պատրաստ ա, սիրուն ծաղիկներ է սարքում, այսպես սիրուն զարդարում ես, ընտիր տորթ ա ստացվում։ Իսկ տղայինը կրեմով պետք է անեմ, ու տեսնենք ինչպես պետք է ստացվի։ Վստահ եմ, որ լավ կլինի, տեսնենք։ Հետո ինչ էի ուզում ասեմ, սիրուններս, էլ չեմ ասել աղջիկներս, որովհետև ինձ շատ նամակներ ա գալի, մեկնաբանություններ, Աննա ջան, քեզ մենակ աղջիկները չեն նայում, տարիքով կանայք են նայում, հա, սիրուն վլոգներ ես նկարահանում, բայց որ ասում ես աղջիկներս, մենք մի տեսակ էլ աղջիկ չենք զգում, բայց արդեն սովորել էի այդ դիմելաձևին աղջիկներս, որպես ինձ հարազատ, հա։ Իսկ հիմա որ հետևորդ ասեմ, հետևորդներ այդպես չեմ էլ ուզում ասեմ հետևորդներ, քանի որ արդեն մենք քիչ ժամանակ չի, 5 տարի ա, այսպես խորացված նկարահանումներ եմ անում ու արդեն դուք ինձ համար դառել եք հարազատ անձնավորություններ ու չգիտեմ ինչպես դիմեմ։ Հələ մի հատ գրեք ձեր, ինչպես կցանկանայիք, որ ձեզ դիմեմ։ Գրեք մեկնաբանությունների բաժնում, որպեսզի ոչ թե արհեստական ստացվի այս ամեն ինչը, հա, այլ որպես ինձ հարազատ իմ ընտանիքի անդամներ, այսպես եմ ես ձեզ ընդունում, դուք չգիտեմ ինձ ոնց եք ընդունում, բայց ես արհեստական ոչինչ չեմ սիրում անեմ։ Այնպես որ գրեք ձեր տարբերակները, կընտրեմ լավագույնից լավագույնը եւ հենց այդպես էլ ձեզ կդիմեմ։ Ուղղակի այնպիսի տարբերակ կգրեք, որ համ աղջիկներին վերաբերվի, համ մեծահասակներին, որովհետեւ իմ մոտ ցույց է տալիս, որ մոտավորապես մինչեւ 68 տարեկանը կանայք են նայում, 70-ը արդեն, հա, տալիս է էլի տարիքային սահմանը, որտեղից են նայում, ովքեր են նայում, ինչ տարիքի, այսպես սահմաններում են նայում։ Անենց տարբերակը գրեք, որպեսզի բոլորին էլ վերաբերվի այդ խոսքը։ Հարգելիս, չգիտեմ, ես չեմ ուզում այտենց արհեստական խոսամ, բայց քանի որ դուք պահանջում եք, ինչ ա ինձ մնում անել, ձեր խոսքով խոսեմ։ Կգրեք, կընտրեմ ոսկե միջինը եւ այդպես էլ ձեզ կդիմեմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այսօր մենք մեր երեխաներով պատրաստելու ենք Արսենի ծննդյան տորթը, արդեն տուն ենք եկել, բոլոր գործերը վերջացրել։ Ապուճուկները ես փչեմ։ Չէ, Մաքսարիկ, չէ, դու տանում։ Միամիտ Դառնում ես արդեն 5 տարեկան։ 5 лет։ Հա։ Мама, не такой. Ты хочу такой. Тебе это. Սիբեր է, հիմա արդեն էսի ճամփու ենք դնում, դիմավորում ենք 5-ին։ Պիտյորկին։ Այս լետ։ Արսեն։ Արսեն։ Հա, ջան։ Не надо такой. Հա, բալես։ Էս հիմա ինչ ենք գնում, գնում ենք ձուն բերենք աղջիկներս։ Ձուն։ Как помочь? Հա? Как помочь? Էսա մենք իրար հետ կօգնենք, կթխենք, հա։ Мама, как? Էսա, սպասի, եկա։ Мама, как? Չէ, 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 չէ։ Մամա, Ինչ արա։ Բալես, էդ էփած չի։ Էփած այս ձուն, թե չէ։ Գիտես, թե չէ։ Մեզ անհրաժեշտ ձուն արդեն ես լվացել եմ նախապես, հետո եմ տարել սառնարան, որովհետև սառնարան ամբողջը լվացել եմ, արդեն ասում եմ ձեզ, որ ձուն լվանում ենք, նոր ենք տեղադրում, քանի որ մեր մոտ ձուն շատ շուտ է սպառվում։ Վերցնում ենք 200 գրամ շաքարավազ։ Հա ջան։ Мама, тебе? Դա էս այդ մենք ամբողջը առաջ կբերենք, իրար հետ կանենք։ Ընթացքում կշրջենք աղջիկներս։ Մամա։ 200, 220 գրամ, ոչ ավել։ Եթե շատ քաղցր եք սիրում, կարող եք քաղցր 250 գրամ ավելացնել։ Ես ամեն մի լիստը 5 ձևով եմ պատրաստելու։ Да. Եվ անհրաժեշտ է ալյուր։ Ալյուրը տեղը թե տեղը։ Да. Սոյ։ Да. Да. Ой, зайки, ай, тут зай. Այդ նոր տեսար։ Да. Դե չի կարելի ձեռ տալ բալը։ Դու արդեն առաջինը վեր ստացել ես։ Տեսակ ալյուրն է, շատ էսպես վիշի սորտ է, 2 կիլոգրամ ու շատ լավն է։ Իրան պետք է վերցնենք 170 գրամ։ 170, 170 գրամ։ Ինչքան ալյուրը քիչ եղավ, այնքան խմորը թեթև կստացվի։ Վերցնում ենք բաժակը, որպեսզի մաղելով ավելացնենք։ И նզակենք մի բան։ Որովհետև մաղելով որ ավելացնում ենք, մեր խմորը դառնում է թթվածինով հարուստ, Արտացանում ենք, որ որ մաղվի։ Հա։ Հա։ Ուրա, իմ տղեն դառնում է 5 տարեկան։ Арсен, Арсен, ты скоро станешь 5 лет. Да։ Կապ կա, ինչ գույնով անենք։ Синий. Սինի։ Хорошо. Это синий в виде кита. Ну, нарисуем просто. Ոնց նարիսություն անենք, բալես, ես նկարչության հետ այտենց լավ չէ։ Ես լավ Ես ուրիշ, հա, ես գիտեմ, որ դու լավ ես, բայց ես ուրիշ քարեր եմ առել, որ քարերով սարքենք։ Տես, Մամա, արա տես, դու տապցիշ։ Էսա կմաքրեմ։ Ուղղակի չեմ ուզում շատ լցնեմ, որ հանկարծ խմորը պինդ չլինի։ Պինդ։ Պինդ, ձիգ։ Պինդ, հա։ Մամա։ Հաճա, Да. Դու ես պաչը։ Это гадум. Որքուրներին, հորքուրներին, հա? Да. Քուրիկներին։ Да. Էս էլ էսպես։ Պաչի կա։ Անցնում ենք Поход. միքսերի մոտ։ Հարիչի։ Կերկե։ Հաճա։ Հիմա 5 ձու է մեզ անհրաժեշտ։ Վերցնում ենք սպիտակուցը, դեղնուցը թողնում ենք, ընթացքում ենք ավելացնելու, ընթացքը արդեն ձեզ ցույց կտամ։ Աղջիկս մոտիկ, տղաս է մոտիկանում։ Դեռ դեղնուցը մեզ անհրաժեշտ չէ։ Պես էինք պատրաստում, մի գրամ դեղնուց եթե եղավ խմորի մեջ, մեր խմորը չի ստացվի։ Էրիկ, մի հատ աման կտաս բալես։ Էլինա ջան, եկար արդեն կանգնեցի։ Давай։ Իրանք ամեն գնով ինձ ուզում են օգնած լինել։ Որի համար ես շատ ուրախ եմ։ Ասա ապագայում էլ այդպես լինի։ Էսա, Պարես, էսա կասեմ, կմիացնեք, հա։ Мама, Արի, Էլիկ ջան։ Мама, Դու էլ արի ես մի կողքս կանգուն, հա ջան։ Мама, հենց ժլտոկյոտ մենք չենք ասում։ Երրորդն է, 5 հատ է անհրաժեշտ։ Մամա, դատի։ 5 հատ նորմալ ձու։ Եթե ձուն փոքր է, կարող եք 6 հատ վերցնել։ Похож, похож смотрит. Ո՞վ անունը Похож, ты похож бананите. Ափսոս չեն թողում մանկապարտեզ տորթել, չէ՞ մի հատ եք թխեի կտանեի մանկապարտեզ։ Բայց քանի որ չեն թողնում, մենք ոչինչ չենք կարող անել։ Էլինը չկա։ Ո՞նց ես։ Ավելացնում ենք մի պտղունց աղ, շատ քիչ, շատ քիչ, քիչ, ասի, քիչ, քիչ, հա, հա, չի կարելի, շատ է ողջ։ Тебе надо потом минуты. Միացրու Էլինա ջան։ Այ Էլիկ ջան, միացրեք։ Ահա։ Ձեռ, ձեռ, ձեռ չտաս։ Հիմա սպասում ենք մինչև մեր բեզեն պատրաստ լինի, փրփրի, հա, սպիտակուցը։ Նոր ավելացնում ենք մաս-մաս շաքարավազը։ Мама, похож. Ահա։ Համբերատար սպասում ենք, դեռ ժամանակը չի, այն ժամանակը գա, մաման կասի։ Мама, я Դու Էլիկը, Էլինան իրար հետ կլսնեք։ Ձեռը դարձ։ Մի ցույց ենք տալիս ինչ է կատարվում։ Արդեն ավելացնում ենք Стал как снег. շաքարավազը։ Ահա, քիչ-քիչ լցրեք իրար հետ։ Элина, это тушь. Էլինա, ձեռ տուր։ Բռնի սենց, բռնի։ Էսի բաժակը բռնի։ Բաժակը բռնի։ Հա, ինքը չի ուզում ձեռ տալ։ Հա։ Հա։ Հիմա ավելացնում ենք ալյուրը։ Մամա, Ջան։ Ալյուրը։ Հա։ Էլինա, սպասի։ Ան, վինչիկն ա ուզում, հա։ Հա։ Էսա կտա, քեզ է կտա, քիչ-քիչ արա։ Խորեն հոպարը գզեմ, գզեմ։ Սիրուններս, մեր խմորը արդեն պատրաստ է, տեղափոխում ենք ջեռոց, թխելու ենք 170 ջերմաստիճանի տակ, զգույշ կլինեք, չվառեք։ Սիրուններս, արդեն պատրաստում ենք տորթը, ինչպես տեսաք, լիստերը թխել ենք, կրեմը պատրաստ է, արդեն հավաքել ենք, հիմա զարդարում ենք։ Սենց, սպաս մի հատ հինգը գրենք։ Ով էր այսօր ասում է բաժակը փոքրու մեջ։ Նույն, Անա, նույնն էր, չէ՞։ Նույնը։ Փոքրու մեջ չէ, ուղղակի սրա բերանը լեն է։ Գեորգի, գնա պապային սեղան։ Բայց դե պետք է հինգը գրենք։ 5? Հա։ Մամա, դա սա կրեմը։ Սա տենց մի տարբեր տեղի, երիկ ջան, լա սպաս։ Այս կանաչը զարկ։ Ահա, հետո Էլինա էլ, որ մեկը տնենք։ Կանաչ, կանի ֆրանկ Արսենը քնած է, մենք իրա տորթը հավաքում ենք։ Մամա, Հա, կարմիր զարկ։ Այստեղ էս օրանժվին։ Օրանժվին։ Հա, օրանժվին ղրկե։ Այդեղ։ Ապրես։ Մի հատ էլ ստեղ ինչ Կոֆե ենք խմում։ Սրա կանի։ Տուր, ապրես։ Կապրիկ կա։ Այ էս ռոզվին խպե։ Այս Սխալ խպիկ սա։ Չէ։ Երիկը շատ սիրուն խպել է։ Մամա, Տուր։ Դեղ չէ։ Տալես, էս դեսերտիկ չի, Էլինա։ А если есть тут? Էլինան չգիտի որ ուտելու ա, թե չկուտի։ Կեր, Էլինա, կոնֆետ է։ Կեր, կոնֆետ է, կեր։ Նե։ Սա չգիտի որ կոնֆետ է։ Չգիտի որ կոնֆետ ա, գիտի քարեր ա։ Կեր հլա։ Հա։ Դե բերանել էր, անեց դե։ Ինքն էլ ա կպցնը, մալադեց։ А это тоже? Չէ, դա մի դի։ Էրիկ հա, սա սրտիկ եղավ։ Կարմիր չկա։ Անի նորից կպցրու, Գեորգի։ Չէ, ինչ արել է։ Դու մի քիչ շուտ գայիր։ Հիշում ես մի տարի ես ու դու որ մեկի տորթը հավաքինք։ Չէ, գիտեմ։ Գիշերով ժամը մեկն էր։ Կոֆես խմեմ։ Շատ սիրուն ա եղել։ Խոսք չկա։ Ջան, այնտեղ մոմերը և սալյուտներն է, արդեն է քո սալյուտը չէ ինչ էր, այն մեկի անունը։ Բոմբշկենն է, որ թշում է։ Վայ, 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 վայ։ Ապրես, ապրես։ Նայեք, չի ուտում, է։ Աղջի, կոնֆետ է։ Անա, հերիք ա դե։ Հերիք ա, հերիք ա, Էլինա ջան։ Ապրես, ապրես, մալադեց։ Գնաց սառնարան։ Այսպես հավաքեի, քանի մարդ մի հատ մեջտեղը։ Էլիկ ջան, սպասի։ Կեր, Էլինա ջան։ Գնանք սառնարան։ Կեր։ Գիշերով եկել ենք Աննան տուն։ Չէ, դե մարդ չկա։ Այնտեղ ա լուսերը վառած, արի։ Խորենն ա երևի մենակ սերիալ ա նայում։ Հաստատ Աննան ստեղ ա։ Հաց ու ճաշ ա սարքում։ Դաս ինձ իքսես։ Հա, բա կոֆե խմելու ենք եկել։ Արսենս քնած էր, լա դու հարսիկը, ա, գիտես առաջ հարսիկ ինչքան էր սկսում, Մարիա։ Էս ավելի սիրուն ա։ Բայց Ես եմ էջկան քեսում։ Էս անել, էլի։ Դե ինքը քիչ է կբաց։ Ես Արսեն տորթը թխեցի։ Բանը չկա, հա։ Հա, ստա ինքը, ինչ կա բնի։ Դու Դե մտածում ես էլի հա, ասենց չի։ Չէ, դե կուծեն Չէ, այլ։ ջարդելուց գեշ է երևալու։ Адам լիսյա։ Ուզեք լիգուննեք եք, բայց տորթը չտեմ կտրի։ Смотри, Սոֆյան բացել է, սենց ալել է։ Որեխեք նկարվեն։ Смотри, Էս ինչ է։ սենց ալել Հա, է։ դե սենց է։ Նայ, նայ, ուր Չտա սիրուն, բալե սիրուն չի կարելի։ Լայտենամ դու ինչ մեծ աղջիկ ես դառել, քանի օրա չես տեսել YouTube-ի հետևորդուհիներ։ Դե շատ միքսի, բալես, բերանդ կուրի։ Աղջիկս մա հեռու գնալ է, նայ։ Էդ որտեղ է։ Հա։ Անեսի քեսը։ Լվա արի, լվա արի, Մարիա ջան, էս այս հարցը կտանեմ։ Ակուրատնичիկ սվեն, լավոզում է։ Էն կնգա նման, էն Վայլբրեսի կնգա բերանն ասել։ Նա կա սենց 30,000 է խորեն։ Մաշան ունի քսը մենք արեմ, Հա, բա տենց հա, չգիտես, եկուս պետք է ասի ինձ ես առեն, Ջան, ասում եմ, դու ինչի կտեսնես, Նայ, հա։ դիսկը դա չգիտեմ։ Իրանց։ 14 Բացի կյանք, հլա դու չփոկես։ Չես ոնց անիր։ Ճիշտ էլ երեց։ Արետ կուտեք։ Ահ, էլ նման։ Չէ, խորեն ջան։ Դու ես արել։ Люблю тебя. Սրտի չի կերա, ասեն, սրտի կերա։ Տտտեն անցիրուն։ Հələ ձերձի դեր ինքոմ դիրը, բանը։ Ինքը ամեն սրտիկի ձևն է գիտի։ Հələ հող պո սրտիկ արա։